Մենք չենք թողնելու, դուք ասեք, որտեղ գոյություն է հանրային շահ, ձեր լրրությունը այս անգամ ձեզ չի փրկելու։ Պարոն Գաբրելյան, երկրորդ անգամ Արցախը նորից արհեստական պայմաններում են արդեն խնդիր են ստեղծում, որ նորից զիջումների գնա Հայաստանը։ Այո կամ ոչ։ Դուք այսպես էլ լուրը եք բանակցելուց, բայց ուզում եք խաղաղություն հաստատել։ Դուք խաղ պայմանագրության կարևոր դեմքերից եք համարվում։ Եվ խնդրում եմ պատասխանեք, հա, քաղաքացիներ նաև ձեր մեկնաբանություն։ Իմ իրավունքը չի պատասխանել։ Ձեր իրավունքը չի։ Պարոն Բաբայան, ուզե դուք պատասխանեք, դուք ավելի անկաշկանդ եք լրագրողների հետ։ Չնսեցի։ Կնայեք, Արցախցին ամեն դեպքում իշխանությունից որևէ բառ չի լսում, ուզե դուք պատասխանեիք։